Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանին։ Խնդրեմ, պարոն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու Մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին բաժնում Հարգելի գործընկերներ, 4 հարց կա։ Խնդրում եմ լռություն դահլիճում։ Շարունակեք, պարոն Ռուբինյան։ Որոնք ընդգրկում են 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգ առանց քվեարկության։ 2-րդ բաժնում այն հարցերն են։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռել։ Երկրորդ բաժնում այն հարցերն են, որոնց վերաբերյալ գլխադասային հանձնաժողովները ներկայացրել են դրական եզրակացություն, դրանք 16-ն են, որոնք նույնպես ընդգրկվում են 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգ առանց քվեարկության։ 3-րդ բաժնում ընդգրկված հարցեր չկան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին բաժնում պարտադիր քննարկման 4 հարց կա, որոնք պարոն Արշակյան, հիմա կարող եք հերթագրվել ինձ հարցեր տալու համար։ Շատ լավ, ներկայացրեց պարոն Ռուբինյանը արդեն իսկ 4 հարցերի վերաբերյալ զեկույցը։ Հարգելի պատգամավորներ, ձեզ ներկայացվեց ազգային ժողովի 2-րդ նստաշրջանում օրակարգում լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Խնդրում եմ հարցեր տալու համար հերթագրվել։